2021 թվականների պետական բյուջեով միջոցներ են նախատեսվել նորարարության եւ աջապնյակի աղբանոցները փակելու նպատակով, սակայն նախատեսված ծրագրերը չեն իրականացվել, ֆինանսավորում արվելա ծրագիրը չի իրականացվել, թե ֆինանսավորում չի արվել, ծրագիրն չի արվել։ Պարոն Ղալումյան, այս դեպքում ֆինանսավորման խնդիր չկա, որովհետև դրանք արտաքին աջակցությամբ իրականացվող ենթադրաբար ծրագրեր պետք է լինեն, և մյուս կողմն էլ կա հարցի, բոլոր այն դեպքերում, երբ որ արկա է ռազմավարական ձևակերպված նպատակ և կան հաշվարկ հիմնավորումները, նույնիսկ եթե դրանք արտաքին աջակցությամբ չֆինանսավորվեն, ապա այդ հիմնավորումները ցանկացած տարվա բյուջեի շրջանակում կարող են քննարկվել և ներառվել բյուջեում։ Այս դեպքում դրանք ուղղակի ֆիզիկապես այդ աշխատանքները այդ հաշվեկնության ժամանակահատվածում չեն իրականացվել։ Շնորհակալություն։